Բարի օր, ժողովուրդ ջան, Գյումրիից եկել էի քո տոտիկներին տեսնելու։ Սաղ լավ են, են իրեք մազիկը չկա, բայց կմտածեմ, որ մեկը տուն է վերցրել, որովհետև իմ ու Իգորի տեսնելու տարբերություն 2 ժամ է եղել, ինքն է այսօր շատ ուրախ առողջ, ցերեկոնով այդ երեխու հետ բան չէր կրնա անել, փորձանք էլ իստեղ սաղ, այսինքն ստեղ չուժոյ մարդը չկա, չուժոյ շունը չկա։ Մեկ խոսքով, բայց մի համ անեկդոտ պատմեմ, որ տրամադրությունները շատ չընկնի։ Այն մարդը շատ տխուր, սպես տուն կեկի մեջ տխուր տրտում կու գա տուն, գլուխը կորցրած։ Գնաց դի կրեսլոյի մեջը գլուխը բռնած մտածեք էլի։ Մտածեք է կնիկը տեսնի այդպես կողքը, բայց զագադշնի ժպտալով կու գա կսե. «Մարդ ջան, կայնի քեզ մի համ ուրախալի լուր ասեմ, ուրախությունից կժվիս»։ Ինչ է։ Կսե. «Մարդ ջան, ես հղի եմ»։ Էս մարդը ձեռը կզարկի, ճոկ, վայ մամա ջան, դու էլ։